Hızhat merhana bazort, dur mezay sor. Hana bazor ya hat. Yergu Mayıs, yergu hazar kısalti. Avedaran ıstovanesi. Hink, megen lasnoğut. Aske hedo, hreit donver. İsus Yerusalem yelav. Yerusalem'i meç, ոչխարներու թրանքով ավազան մգար, որ եպրայեցերեն հետ հեստարի ոչվեր, որ հինք սրահներ։ Ասոնց մեջ խիստ շատ հիվանդներ վարգած էին, գույրեր, գաղեր, չորցածներ, որոնք կսպասեին չուրի խարնվելու։ Վասնզի հրեշտակ ժամանակ ժամանակ ավազանը գիջներ ու ճուրերը գխարներ։ Եվ ով որ ճուրին խառնվել են հետո, ամենեն առաջ անոր մեջ մտներ, գպիժկվեր ինչ հիվանդություն ալ որ ունենար։ Ոն մարդ մգար, որ 38 դարի է իվեր հիվանդություն ուներ։ Հիսուս երբ տեսավ զանիգա, որ ինգած բարգած էր, կիցավ թե շատ ժամանակ է իվեր այնտեղ է, հսավանով, գուզես առողջանալ։ Հիվանդը պատասխան դվավանով, դեր, մարդ մչունիմ, որ երբ ճուրերը խառնվին, զիս ավազանը ցկե, ու քանի որ ես ծանր կշարժիմ, ինձ մի առաջ ուրիշ մի միջն։ Հիսուս հսավանով, Ելիր մահիճդ ար ու քալե։ Իսկ ույն մարդը առողջացավ ու իր մահիճը վերցնելով քալեր։ Այն օրը շաբաթ էր։ Այնադեն հրեաները ասին բժշկված մարդուն։ Շաբաթ է եւ ներելի չէ որ մահիճդ վերցնես։ Պատասխան տվավ առանց ուսավ, ամբոր զիս բժշկեց ինք ինձ եսավ, մահիճդ ար ու քալե։ Ուստի հարցուցին անոր, ով է այն մարդը, որ քեզի սա մահիճդ ար ու քալե։ Եվ բժշկուողը չէր գիտեր, թե ով է այն։ Վասնզի Հիսուս մեկտի կաշվեցավ, այնտեղ բազմությունը լալուն համար։ Անգե ետքը Հիսուս զանիգա դաջարի մեջ գտնելով լսավ անոր։ Ահա բժշկվեցար, ալմեղ մի կործեր, որ ալ ավելի չար բան չվադահի քեզ։ Գնաց մարդը ու հրյաներում պատմեց, թե Հիսուս է, որ զին բժշկեց։ Ասոր համար հրյաները գհալածեին Հիսուսը և գմտածեին զանիգա սպանել, քանի որ այս սպաները շաբաթ օրը էր։ Եվ Հիսուս պատասխան տվավ անոնց. Իմ հայրս մինչև հիմա գործե, ես ալ գործե։ Անոր համար ան ավելի գմտածեին հրեաները զանիգա սպանել։ Վասնզի ոչ միայն շաբաթ օրը չէր վահեր, հաբանաև Աստված իր հայրը գամբաներ, ու այսպես ինքսին Աստծո հավասար դներ։ Սիրելի հավատացյալներ, ավետարաններու մեջ նկարագրված ամեն երևույթ սերդորեն գավ ունի մեր այսօրվա կյանքին հետ, չնայած որ 2000 տարվա վաղեմություն ունի։ Քիչ առաջ կարդացի, թե ինչպես Երուսաղեմի մեջ ավազանի մոտ հիվանդներու մեծ բազմությունը բարգած էր, որոնք կսպասեին, թե երբ է հրեշտակը իջնելու ավազանի ճուրերը խառնելու համար, որպեսզի այնտեղ առաջինը մտնող բժիշկը լինի։ Ոչ նախկինի մեջ և ոչ այլ այժմ մարդ արարած չի ապրադառնար իր հիվանդության պատճառին, այլ միայն կգամենա բժշկվի ամեն քնով, առավել ևս հրաշքներ ու միջոցով։
Հիվանդը նույնիսկ այդ քայլին գերտա, այցելելով կուշակի, կրպացի, թուղթի ու կրի, բայց ձարադեսի և նմանորինակ այլ գահարկներում ատ։ Սագան մեր դերը այսօր այլ գահարցն է, գգամենաս առողջելալ բժշկվի։ Մենք ալ անդամալույցի վես միշտ ուրիշեն գսպասենք մեր առողջությունը, բայց մեր դերը Հիսուս Քրիստոս գսե, հայացքդ դեպի ինձ դարձուր և վերցուր գումահիճդ, որ գումեղ կերդ է, և դարձյալ գսե, ահավասիկ առողջացար, այլևս մի մեղաչեր, որպեսի ավելի չարպան չվադահի կեզ։ Բավական է հասկնան ավետարանի ամեն խոսք, և մեր կյանքը բավական գհեշտանա և վախը գվերանա մահվան հանդեպ, ու մեզ վատ բան չի բանալ։ Աղոթենք միասին։ Նայած դեր բարերար, ողորմությամբ կով հրգրբակուս և իպարապանիչս անվանդ կոմսելով, դեր զորությանց, խաղացո զանցինս մեր, ամենային սատանայական խրովությանց և աշխարականս խոսանաց։ Ըզրեշտակ խաղության քո արակի արմես, որ եգյալ բահեսես մեզ անխրովս իդվե և իգիշերի, արդնության և իհանգստիան մեր, որբեսի պարևաշտության և արժանավորավես կեզ դիարն ծարայելով իգյանսս այսոսի, ժամանեսուկ հավիդենական երկմից արկայության կո զոր պադրաստեցեր իսկ սպանե աշխարի սրպոցքոց։ Եվ նոսին կո հանարով պարավորեսուկ զհայր, ես զորդի և սուր կոգիտ, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։